Առողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 22-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են եւ էկրանին, եւ մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել եւ ձեր արևային, եւ լուսնային, եւ ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք, տեսանյութերը կարող եք բաժանորդագրվել ալիքին, նաեւ սեղմել լայք։ Խոյեր։ Ամենայն հավանականությամբ խոյերն իրեն իր ափսեի մեջ չեն զգում։ Հետևաբար դրամատրության փոփոխությունները շատ դրականից դեպի անկում կարող են անհանգստացնել։ Մի շեղվեք տարբեր բաներով եւ կենտրոնացեք ձեր գործերի վրա։ Մի մոռացեք, թե որքան կարեւոր է հոգ տանել ձեր եւ ձեր սիրելիների բարեկեցության մասին։ Տղամարդկանց համար, միգուցե այսօր միայնակ խոյերի համար, ժամանակն է սկսել լուծել իրենց սիրային խնդիրները։ Թերևս հենց հիմա ձեր զուգընկերը եւ երեխաները հրատապ կարիք ունեն ձեր ուշադրության, որպես ընտանիքի ղեկավար, ապագայում որևէ կոնֆլիկտից խուսափելու համար։ Կանանց համար, որոշումների կայացման մեջ տապողականությունը կարող է բացասական ազդեցություն ունենալ բիզնեսի վրա։ Զգուշ եղեք, եթե մեքենա եք վարում։ Թերևս աջակցություն կստանաք երիտասարդ կնոջ կողմից։ Անձնական կյանք։ Այսօր խոյերը հիանալի տրամադրություն ունեն։ Հնարավոր է ձեռք բերեք նոր իր, որի մասին այսքան ժամանակ երազել եք։ Բայց մի թողեք այս հնարավորությունը։ Օրը պարզապես իդեալական է սիրային ժամադրության, զբոսանքի եւ հանդիպումների համար։ Միգուցե այսօր դուք կարողանաք գրավել այն մարդու ուշադրությունը, ում մասին թաքուն երազում եք։ Ֆինանսներ։ Խոյերի ծրագրերը վերջապես կսկսեն իրականանալ։ Ձեր նպատակները ձեռք են բերվում ձեզ համար առավել բարենպաստ ճանապարհով։ Դրանց իրականացման հարցում պարզապես պետք է քաջություն եւ վճռականություն ցուցաբերել։ Հնարավոր է ղեկավարության կողմից նոր նախագծին մասնակցելու առաջարկ լինի։ Պետք է համաձայնեք։ Այսօր բախտն ամբողջությամբ ձեր կողքին է, օգտվեք դրանից։ Ձեր կարևոր ժամերն են 15-15-ից մինչև 17:00։ Խուսափեք կանաչ գույնից։ Ցուլեր։ Այսօր ցուլերը պետք է համբարետարություն դրսևորեն ուրիշների նկատմամբ, հատկապես նրանց, ովքեր ձեր տեսակետից տարբերվող տեսակետ են հայտնում։ Ձեր կոշտ արտահայտությունները կամ քննադատությունները կարող են ազդել ձեր նկատմամբ թիմի վերաբերմունքի վրա։ Տանը նույնպես հավանական է կոնֆլիկտներ կամ տեսակետների տարբերություններ ցանկացած հարցի շուրջ։ Ավելի լավ է ցույց չտաք ձեր բնավորության բացասական գծերը։ Դա կարող է հանգեցնել կոնֆլիկտներին։ Կանանց համար, ցուլերի ողջ ուշադրությունը կկենտրոնանա կենցաղային հարցերը լուծելու վրա։ Հավանական է, որ տան հետ կապված որոշ խնդիրներ կառաջանան, դրանք պետք է արագ լուծեք։ Այսօր պետք է անցկացնել տանը, լավագույն ժամանակն է ընկերների հետ հավաքվելու համար։ Մեծ է հարազատների կամ մտերիմների հետ կոնֆլիկտի հավանականությունը։ Անձնական կյանք, այսօր շատ լավոր է ցուլերի համար, սակայն կլինեն նաև դժվարություններ։ Արժե օրվա ժամանակացույց կազմել եւ հավատարիմ մնալ դրան, որպեսզի որևէ կարևոր բան բաց չթողնեք։ Միգուցե առաջիկա առաջադրանքների բազմությունը ձեզ անակնկալի կբերի, եւ դուք շփոթված կլինեք, բայց բախտը դեռ ձեր կողքին է։ Օրվա վերջում ձեզ սպասվում են հաճելի իրադարձություններ եւ անակնկալներ ձեր զուգընկերոջ կողմից։ Ֆինանսներ։ Ցուլերն այսօրը կտրամադրեն որոշ իրավական հարցերի լուծմանը։ Դուք պետք է ուշադիր ուսումնասիրեք այն խնդիրը, որի հետ բախվում եք, եւ ուսումնասիրեք ցանկացած որոգայթ, որը կարող է ձեզ սпасել ճանապարհին։ Դուք պետք է ակտիվ դիրք գրավեք, ինչը կօգնի ձեզ բարձրանալ կարիերայի սանդուղքով։ Ուշադիր զբաղվեք ձեր գործերով եւ մի մասնակցեք ինտրիգներին։ Խուսափեք կեսօրից մինչեւ 13:00, ինչ որ բան անելու համար նաեւ ճամփորդելու։ Ձեր բարենպաստ գույնը կանաչն է։ Եկվորյակներ։ Այսօր եկվորյակների համար շատ բարենպաստ օր է շատ ոլորտներում։ Դուք հնարավորություն կունենաք քրտնաջան աշխատել եւ ստանալ համապատասխան պարգևը։ Եթե ցանկանում եք, որ այսօրը հիշարժան լինի, պետք է նախաձեռնող լինեք։ Այսօր հիանալի ժամանակ է գնումների եւ դրամական գործարքների համար։ Տղամարդկանց համար, եկվորյակների համար օրվա հիմնական հատվածը հանգիստ կանցնի, առանց հատուկ անհանգստությունների ու քաշքշուկների։ Հանդես եկեք որոշ հարցեր լուծելու նախաձեռնությամբ։ Սա ձեզ բոնուսներ եւ հեղինակություն կավելացնի ղեկավարության եւ գործընկերների աչքում։ Ձեզ շատ դրական հույզեր են սպասում ընկերական հանդիպման կամ հարազատների հետ հանդիպման ժամանակ։
Այսպիսով, եթե զրուցելու տրամադրություն ունեք, ժամանակ գտեք դրա համար։ Կանանց համար, այսօր շատ լավոր է եկորյակների համար, միգուցե նվեր ստանաք կամ անակնկալ մատուցեն։ Այսօր այն օրն է, երբ բախտը ձեր կողքին է, գուցե վիճակախաղի տոմս գնեք։ Այսօր կլինեն նաև ծանոթություններ, որոնք կօգնեն ձեր կարիերային, նոր պաշտոն ձեռք բերելու կամ նոր աշխատանքի առաջարկներ կանեն։ Անձնական կյանք։ Այսօր մոլորակներն այնպես են դասավորված, որ կարող են երկվորակներին դրդել ռիսկային գործունեության։ Ինչ-որ մեկը կարող է վտանգի ենթարկել իրեն, ինչ-որ մեկը խանդից գլուխը կկորցնի, դուք պետք է ձերբազատվեք այս զգացումից, բարձրացնեք ձեր ինքնագնահատականը, որպեսզի նրանք վախենան ձեզ կորցնելուց, այլ ոչ թե դուք վախենաք դավաճանությունից։ Եթե ձեր զուգընկերոջ կամ հարաբերությունների մեջ ինչ-որ գոհ չեք, ինչ-որ բանից, ապա պետք է հանգիստ վերլուծեք իրավիճակը և գտնեք կոնֆլիկտի պատճառը։ Ֆինանսներ. Այսօր երկվորյակները պետք է վերահսկեն իրենց նկարտումները, քանի որ լավագույն դեպքում կզբաղվեք ստեղծագործական գործունեությամբ, վատագույն դեպքում կցանկանաք մասնակցել ինչ-որ արկածների կամ գնալ ճամփորդության։ Դուք պետք է կենտրոնանաք ձեր ուզածի վրա։ Կարիք չկա ժամանակ վատնել այնպիսի գործերի վրա, որոնք արժանի չեն, դա երկարաժամկետ հեռանկարում ձեզ բավարարվածություն չի բերի։ Ձեր կարևոր ժամն է 17:30-ից մինչև 19:00, կարևոր նորություններ կստանաք այդ ժամանակ, և ձեր գույնն է կանաչը։ Խեցգետին, այսօր շատ խեցգետիններ ժամանակ կանցկացնեն տնից դուրս, ինչ-որ անսովոր միջավայրում, հնարավոր է ռոմանտիկ հանդիպում լինի կամ ժամադրության գնաք սիրելիի հետ։ Տղամարդկանց համար, օրը նվիրեք մեդիտացիայի կամ կյանքի իմաստի մասին մտածելուն, բայց շատ մի խորացեք ձեր մեջ։ Պատրաստեք համեղ ընթրիք ձեր ընտանիքի համար կամ նվեր տվեք երեխային, ուրախացրեք ձեր սիրելիին ծաղիկներով, սա ձեզ կստիպի ձեզ կարևոր և սիրված զգալ։ Կանանց համար, խեցգետիների համար այսօր ուղղակի հրաշալի օր է ծանոթություններ, հանդիպումներ, գիտելիքներ ձեռք բերելու, այնպիսի նախագծեր սկսելու համար, որոնք ձեզ հաջողություն և ֆինանսական բարեկեցություն կբերեն։ Կեսօրից հետո կլինեն ճամփորդություններ, բայց ոչ թե հեռավոր վայրեր, այլ այն վայրեր, որտեղ նախկինում արդեն եղել եք և շատ եք հավանել։ Եթե ցանկանում եք ծանոթանալ նոր մարդու հետ, անպայման օգտվեք այս հնարավորությունից։ Անձնական կյանք. Նոր ծանոթությունը կվերածվի ամուր հարաբերությունների, նաև ընտանիքի, ով արդեն հարաբերությունների մեջ է, այս դեպքում կարող է ամուսնության առաջարկ լինել, կամ թեստի վրա կստանաք բաղձալի երկու գծերը։ Ձեռք կբերեք ցանկացած նոր գործ, ճանապարհորդեք այլ երկրներ կամ քաղաքներ, արեք այն ամենը, ինչ վաղուց էիք ցանկանում անել, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգել էիք։ Մի վախեցեք ռիսկի դիմել և բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Ֆինանսներ. Այսօր խեցգետիներին կարող են խնդիրներ սպասել աշխատավայրում։ Դուք պետք է ցուցաբերեք առավելագույն համբերություն, խոհեմություն և օգտագործեք ձեր իմաստությունը։ Չպետք է վիճեք ղեկավարության հետ կամ վիճեք գործընկերների հետ։ Այսօր այն օրն է, երբ դուք պետք է հնարավորինս կենտրոնանաք ձեր և ձեր աշխատանքի վրա։ Պահպանեք ձեր կարծիքը և մի ենթարկվեք նախանձ մարդկանց մանիպուլյացիաներին։ Ժամանակին առանց հապաղելու կատարեք ղեկավարության բոլոր հրահանգները։ Ձեր փորձով և հարուստ գիտելիքներով դուք անպայման գլուխ կհանեք ամեն ինչից։ Ձեր կարևոր ժամն է 17:30-ից մինչև 18:30 րոպեն, իսկ գույնը կրաքարի կանաչը։ Առուցներ. Այսօր առուցի համար ամենահարմար օրը չէ, աշխատավայրում կամ զուգընկերոջ հետ գործերը կարգավորելու համար։ Եթե գտնում եք մեկին, ում իսկապես կհավանեք, միշտ ապեք։ Թող ամեն ինչ իր հունով գնա, պետք չէ շատ արագ հարաբերություններ զարգացնել, քանի որ դա ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Տղամարդկանց համար, բոլոր հնարավորություններն ունեք գտնելու ձեր զուգընկերոջը, եթե դեռ չեք գտել։ Ազատորեն հանդիպեք ձեր դուր եկած անծանոթին կամ հյուրասիրեք ձեր հարևանին ըմպելիք, սրճարանում կամ բարում։ Մի անտեսեք մարդկանց հետ հանդիպելու անսովոր ձևերը, քանի որ դա միշտ էլ հետաքրքիր է և գրավում է մարդկանց։ Կանանց համար, աշխատանքային հարցերում հաջողության կհասնեք, ժամանակ կգտնեք գործընկերների հետ հանդիպելու կամ ռոմանտիկ ժամադրության գնալու համար։ Կարող եք գնալ մերսման, սպորտով զբաղվել կամ մեդիտացիա անել։ Այսօր ամբողջովին ձեր օրն է, դուք լի եք դրական տրամադրվածությամբ և հաջողության կհասնեք ցանկացած բիզնեսում,
որը ցանկանում եք իրականացնել։ Անձնական կյանք։ Այսօր ձեր սիրելին կարող է գոհացնել ձեզ ինչ-որ նյութական կամ հոգևոր նվերով, սակայն ձեզ համար դա կատարյալ անակնկալ կլինի։ Կգնահատեք նման արարքը ոչ թե հիմա, այլ ապագայում։ Սա ձեր հարաբերություններում մեծ փոփոխությունների կհանգեցնի, բայց դրական ուղղությամբ։ Հոգատարություն և սեր ցուցաբերեք ձեր սիրելիների նկատմամբ, նրանք իսկապես դրա կարիքն ունեն։ Ֆինանսներ։ Այսօրը կանցկացնեք դու տալիս ես ամեն ինչ նորը կարգախոսով։ Հեռանկարներ, գիտելիքներ, ծանոթություններ, գործարքներ, ամեն նորը հաջողություն կգրավի ձեր աշխատանքում։ Դա կբարելավի նաև ֆինանսական վիճակը։ Հենց այսօր դուք կարող եք լիովին իրականացնել ձեր գաղափարները, որոնց մասին երկար ժամանակ մտածել եք, բայց ինչ-ինչ պատճառներով երբեք իրականություն չեք դարձրել։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 16:00, իսկ գույնը մոխրագույնը։ Կույսեր, այսօրը շատ հեշտ կլինի մարդկանց հետ շփվելը, շրջապատված կլինեք ուրիշների ուշադրությամբ և այն կհետևի ձեզ, որտեղ էլ որ գնաք։ Այսօր լավատես եղեք, դուք կլինեք ցանկալի հյուր ցանկացած տանը։ Տղամարդկանց համար, այսօր չափազանց խառը օր է ձեզ համար, միգուցե ինչ-որ մեկի հետ հանդիպեք և դժվար թե այս հանդիպումը հաճելի անվանվի։ Ձեզ նվեր կամ ինչ-որ անակնկալ կմատուցեն, շնորհավոր են ձեզ, և դա կամրապնդի ձեր հարաբերությունները ձեր գործընկերոջ հետ։ Դուք կգտնեք նոր ուղեկիցներ, բայց սիրային ոլորտում ամեն ինչ նորմալ է։ Կանանց համար, բացահայտեք ձեր տաղանները հիմնվելով փորձի, պլանների և գիտելիքների վրա։ Անձնական կյանք, այսօր սիրային ոլորտի համար լավագույն օրը չէ։ Հնարավոր են հիասթափություններ կամ անհանգստություններ, որոնք դժվար կլինի հաղթահարել, և դուք կարող եք կորցնել ինքնավստահությունը։ Ֆինանսներ, կույսերի համար լավոր է անշարժ գույք կամ ավտոմեքենա ձեռք բերելու համար։ Ավանների բացման, ներդրումների, ժառանգության գրանցման, ապահովագրության բարենպաստ ժամանակ է։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 16:00, իսկ գույնը շագանակագույնը։ Կշարքներ, այսօր ժամանակն է, որ հոգ տանեք հարևանների մասին, այցելեք տարեց հարազատներին և կատարեք բարեգործություն։ Դուք կարող եք հասնել ձեր ցանկությունների և ձգտումների լիարժեք իրականացմանը, եթե մասնակցեք սոցիալական հավասարության և մեր կյանքից անարդարության վերացման համար մղվող պայքարին։ Հոգևոր կյանքը ազդում է ձեր նյութական ոլորտի վրա։ Տղամարդկանց համար, դուք պետք է հաշվեք ձեր գումարը, վերանայեք ձեր ծախսերն ու եկամուտները։ Հնարավոր է բարձրացնել աշխատավարձը, նաև ստանաք այլ վճարումներ կամ բոնուսներ։ Ձեր նյութական բարեկեցությունը միայն աճում է։ Փորձեք ազատվել պարտքերից և վճարել օրինագծերը, չսպասելով ժամկետին։ Կանանց համար, օրը կավարտվի լավ նորություններով կամ լավ հանդիպումով։ Հնարավոր է տեսնեք հին ծանոթի և այս հանդիպումը դրական նորություններ կբերի ձեր կյանք։ Անձնական կյանք, հիանալի օր է համեղ սուրճ խմելու և քաղաքում զբոսնելու, որոշ նոր վայրեր ճանաչելու, տեսարժան վայրեր բացահայտելու և նոր էմոցիաներ ստանալու համար։ Անցկացրեք այս երեկոն սիրով։ Ֆինանսներ, աշխատանքային իրավիճակն այնպիսին է, որ կշարքները ամենայն հավանականությամբ չեն կարողանա միայնակ գլուխ հանել կարևոր գործերից։ Դուք պետք է օգնություն խնդրեք մեկից, ամենայն հավանականությամբ շատ հեղինակավոր անձնավորությունից, գուցե ձեզանից էլ մեծ տղամարդուց։ Գործընկերային հարաբերությունները լավագույնս կզարգանան, ինչպես աշխատավայրում, այնպես էլ տանը։ Ցանկացած զրուցակցի հետ կարող եք ընդհանուր լեզու գտնել, բացի այդ, սա հիանալի ժամանակ է ֆինանսական վիճակը բարելավելու համար։ Ձեր կարևոր ժամն է 8-ից մինչև 10:00, իսկ գույնը մոխրագույնը։ Կարիչներ, կարիչների համար այժմ ռիսկի դիմելու լավագույն ժամանակը չէ։ Ձեր շրջապատում կարող է հայտնվել ծայրահեղ անվստահելի մարդ, ով կբերի ցանկացած խնդիր ձեր կյանք կամ նաև դժբախտություն։ Փորձեք մոտ ապագայում ուշադիր ընտրել ձեր սոցիալական շրջանակը, որպեսզի դժվարության մեջ չհայտնվեք։ Տղամարդկանց համար եկել է կարևոր գնումների ժամանակը, որոնց կարիչները երկար էին պատրաստվում։ Միգուցե դուք ցանկանում եք տուն կամ բնակարան գնել, և դրա հետ կապված դժվարությունները ձեզանից շատ ժամանակ կխլեն։ Դուք կունենաք շատ ճանապարհորդություններ, այնպես որ զգույշ եղեք ճանապարհներին նաև վարելիս։ Պետք է նաև գրագետ պլանավորել ձեր ընտանեկան բյուջեն և սահմանափակել ձեզ ավելորդ ծախսերից։ Կանանց համար, ժամանակն է, որ կարիչները ազատվեն ամեն ավելորդից,
Սկսեք ձեր զգեստապահարանից և անխղճորեն ազատվեք բոլոր հին հագուստներից, որոնք այլևս չեք կրում։ Բայց դուք չպետք է դրանք դեն նետեք, ավելի լավ է դրանք նվիրեք բարեգործական կազմակերպություններին կամ կարիքավորներին։ Նաև վերանայեք ձեր անձնական կյանքը, միգուցե ձեր հարաբերությունները գերազանցել են իրենց օգտակարությունը, և դուք իզուր եք կարճում դրանցից։ Դուք կարող եք նրանցից դուրս գալ որպես նոր մարդ և հանդիպել ձեր իսկական երջանկությանը։ Անձնական կյանք, ամեն ինչ հեշտությամբ կհաջողվի, կարող եք իրականացնել ձեր բոլոր ծրագրերը, դրանք կհաջողվեն, բայց միևնույն ժամանակ աշխատեք չափավորել բեռը և ձեզ վրա չվերցնել ավելին, քան կարող եք անել։ Ուշադրություն դարձեք ձեր սիրելին և այն հարյուրապատիկ կվերադառնա ձեզ մոտ։ Նոր ծանոթությունները կարող են ձեզ ոգեշնչել կատարել բարի գործեր։ Ֆինանսներ, այսօր կարիչները գործնական խորհուրդներ կստանան, ով ձեզանից բավականին մեծ կլինի։ Գուցե դա հեռավոր ազգական է, բիզնես գործընկեր կամ ձեր անմիջական ղեկավարը։ Աշխատելի զգույշ եղեք, քանի որ ձեր գլուխը մի փոքր ամպերի մեջ է, և կարող եք անհաջող սխալ թույլ տալ, որի համար հետագայում շատ կզղջաք։ Ձեր կարևոր ժամն է 11:15-ից մինչև 12:30 րոպեն, իսկ գույնը մանուշակագույնը։ Աղեղնավորներ, այսօր աղեղնավորների գործունեությունը լավագույնս կլինի, սակայն պետք է լինել շատ ակտիվ և զգուշ, քանի որ կա ինքդ քեզ վնասելու, տհաճ իրավիճակի մեջ հայտնվելու կամ տառապելու վտանգ։ Փոքր վնասվածքների, այրվածքների կամ կտրվածքների վտանգը ևս կա։ Այսօր պետք չէ հրաժարվել օգնությունից, դա շատ օգտակար կլինի։ Տղամարդկանց համար, դուք վերջերս շատ եք աշխատում, բայց ցավոք դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա։ Միգուցե աղեղնավորի հին հիվանդությունները կսրվեն կամ նորերի հայտ կգան։ Որպեսզի դա տեղի չունենա, դուք պետք է նվազեցնեք ձեր մարմնի բեռը և թույլ տաք ինքները ձեզ ավելի ու ավելի հաճախ հանգստանաք։ Միգուցե քնելուց առաջ պետք է տաք լոգանք ընդունել կամ զբոսնել։ Կանանց համար, շուտով կստանաք ամուսնության առաջարկ, որին երկար էիք սպասում։ Ձեր կարիերան նույնպես աճում է, դուք շատ հարգված ու փորձառու աշխատակից եք, լսում են ձեզ, ձեր հեղինակությունը հասել է մեծ բարձրունքների։ Զգուշ եղեք կարիերայի սանդուղքով ցատկելիս, զգուշ քայլերով առաջ շարժվեք։ Անձնական կյանք, աղեղնավորների համար սիրային ոլորտում դրական փոփոխություններ կլինեն։ Կլինեն ժամադրություններ, ռոմանտիկ ծանոթություններ, ձեր սեռական կյանքը կլցվի վառ տպավորություններով։ Վերահսկեք ձեր առողջությունը, ինչպես բարոյական, այնպես էլ ֆիզիկական։ Հավանական են հաճելի անակնկալներ, անսպասելի ծանոթություններ և ճանապարհորդություններ։ Ֆինանսներ, այսօր հիանալի օր է գործընկերների հետ գործնական բանակցություններ վարելու համար։ Աղեղնավորները կկարողանան ընդհանուր լեզու գտնել և հաջող գործարք կնքել, ինչը հետագայում կհանգեցնի ձեր ֆինանսական բարեկեցության բարձրացմանը։ Դուք կկարողանաք զարգացնել ձեր բիզնեսը կամ բացել որոշ նոր բիզնես հեռանկարներ։ Բախտը ձեր կողքին է։ Ձեր կարևոր ժամն է առավոտյան 9-ից մինչև 12:00, իսկ գույնը մոխրագույնը։ Այճեղջյուրներ, այճեղջյուրների օրը հագեցած է աշխատանքով, որոնք շարունակվեն մինչև աշխատանքային օրվա ավարտը։ Բայց մի անհանգստացեք, սա ձեզ լավ ֆինանսական եկամուտ կապահովի։ Այս երեկոն բարենպաստ ժամանակ կլինի հաջող գնումների համար։ Միգուցե լինեն զեղչեր կամ գնեկային իրը, որի մասին վաղուց երազել եք։ Տղամարդկանց համար, այսօր այն օրն է, երբ այճեղջյուրները մի ծայրահեղությունից մյուսը կշտապեն։ Դուք և վճռական կլինեք, և կասկածներով լին, սրընթաց, բայց խոցելի, ինչը ձեզ կբերի սխալների։ Բայց սխալվում են բոլորը, և դրանում ոչ մի վատ բան չկա։ Չնայած դա կարող է հարվածել ձեր ինքնագնահատականին, զգուշորեն որոշումներ կայացրեք և աջակցության համար դիմեք միայն ձեր ընտանիքին։ Կանանց համար, այսօր հիանալի օր է այճեղջյուրների համար զբաղվելու իրենց սիրելի սպորտաձևով, յոգայով կամ ուժային վարժություններ կատարելու, լողավազանում լողալու կամ քնելուց առաջ զբոսնելու համար։ Օրը բարենպաստ է նաև ակտիվ հանգստի և ժամանցի ընկերների հետ ընկերական հավաքների համար։ Անձնական կյանք, դուք պետք է կատարեք այն որոշումները, որոնք երկար ժամանակ հետաձգում եք։ Բացի այդ, այսօր շատ գործեր կունենաք պլանավորված, բայց շատ ժամանակ ունենաք նաև դրանք անելու համար։ Օրվա ընթացքում բոլոր միջոցառումներն ու գործողությունները շատ հաջող կանցնեն։
Այսօր ձեր կայացրած որոշումը կբերի հաջողության ձեր կյանքի տարբեր ոլորտներում։ Ֆինանսներ. Այսօր լավ օր է ներդրումներ կատարելու համար։ Ձեր ներդրումները բաժնե տոմսերում կբերեն շահույթ, և ձեր խաղադրույքները նաև հաջող կլինեն։ Ավելի լավ է այսօր պարտքերի ու վարկերի մեջ չմտնել, այլապես այս գումարը վերադարձնելու հետ կապված խնդիրներ կառաջանան։ Ձեր շահույթի մի մասը նվիրաբերեք բարեգործությանը։ Ձեր կարևոր ժամն է՝ առավոտյան 9-ից մինչև 11:00, իսկ գույնը՝ վարդագույնը։ Ջրհոսներ. Այսօր բոլոր դռները կբացվեն ջրհոսների համար։ Ցանկացած հորիզոն հասանելի կլինի ձեզ համար։ Առջևում կան հեռանկարներ, որոնք բարեկեցություն կբերեն ձեր կյանքին։ Հիմա հիանալի ժամանակ է նոր բան սկսելու կամ ձեր բիզնեսը զարգացնելու համար։ Բայց մի մոռացեք ձեր սիրելիների մասին, նրանք միշտ ձեր կարիքն ունեն։ Տղամարդկանց համար, եթե պլանավորում եք որևէ լուրջ որոշում կայացնել, ավելի լավ է մի քանի օրով հետաձգեք այս հարցը։ Առաջիկայում խնդիրները լուծելու համար ավելի բարենպաստ ժամանակ է սպասվում։ Կանանց համար, ջրհոսները որոշակի խնդիրներ ունեն անձնական կյանքում կամ աշխատանքի մեջ։ Պետք չէ սրանից փախչել, ավելի լավ է պարզել դրանք, երբ առաջանում են։ Լսեք ձեզանից երիտասարդ կնոջ կարծիքը։ Անձնական կյանք. Այսօր ջրհոսների համար հիանալի օր է ամուսնանալու կամ ժամադրության համար։ Ձեր զուգընկերոջ առջև չափազանց մեծ պահանջներ մի դրեք։ Եթե ցանկանում եք պարզաբանել խնդրահարույց հարցը, նախ նրա հետ, նրա համար նաև ինչ-որ հաճելի բան արեք, ռոմանտիկ ընթրիք կազմակերպեք, մոմեր վառեք, պատրաստեք նրա սիրելի ուտելիքը, իսկ համեղ ընթրիքից հետո անպայման փոխզիջում կգտնեք։ Ֆինանսներ. Ջրհոսների մեծ փոփոխություններ են սպասվում։ Միգուցե փոխեք ձեր աշխատանքը, հանդիպեք մարդկանց, ովքեր կդառնան ձեր հավատարիմ օգնականները ձեր ողջ կյանքի ընթացքում։ Նրանց խորհուրդների օգնությամբ դուք կկարողանաք հասկանալ բազմաթիվ բարդ իրավիճակներ ու լուծել որոշ ձգձգվող խնդիրներ։ Հիշեք, որ բոլորն են ունեն ժամանակավոր դժվարություններ, և ի վերջո դուք կկարողանաք գլուխ հանել ամեն ինչից։ Ձեր կարևոր ժամն է 12:30-ից մինչև 14:00, իսկ գույնը՝ կիտրոնագույնը։ Ձկներ. Այսօր ձկների մոտ հավանական են կոնֆլիկտներ, այնպես որ մտերիմ ընկերների կամ գործընկերների հետ շփվելիս ուշադիր ընտրեք ձեր խոսքերը։ Անծանոթների հետ վեճի մեջ մի ընկեք, ավելի լավ է այսօր զերծ մնաք քննադատությունից, ինչպես նաև ձեր կարծիքի ոչ պաշտպան արտահայտումներից։ Եթե ձեզ սկսեն կոնֆլիկտի հրահրել, աշխատեք խուսափել դրանից։ Տղամարդկանց համար, եթե դուք մտածում եք աշխատանքը փոխելու մասին, ապա ժամանակն է գործելու։ Եթե ցանկանում եք փոխել ուսումնական հաստատությունները, ապա ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Բոլոր ճանապարհները բաց են ձեզ համար, իսկ դռները լայն բաց։ Ձեր բոլոր գործողությունները կհանգեսեն եկամուտների ավելացման։ Դուք կարող եք առաջ խաղացում ստանալ կարիերայում։ Կանանց համար, այսօր ձկները ամենայն հավանականությամբ կոնֆլիկտներ կունենան իրենց ուղղընկերոջ հետ։ Ավելի լավ է ընդմիջեք, սպասեք, որպեսզի գա հանգիստ հոգեվիճակի, և միայն դրանից հետո քննարկեք ձեր հարաբերությունների հակասական կողմերը։ Անձնական կյանք. Այսօր ձկները ռոմանտիկ տրամադրություն ունեն։ Հավանաբար դուք կզրուցեք հին ծանոթի հետ սոսցանցերով, որը կրկին կբորբոքի կրքի կրակը և կլցնի ձեր վաղուց հաստատված հարաբերությունները նոր սենսացիաներով։ Կամ գուցե այսօր դուք հանդիպեք յուրահատուկ մարդու, ով ձեր կյանք կբերի մեծ սեր, երջանկություն և ուրախություն։ Ժպտացեք անցորդներին, գուցե ինչ-որ մեկին պարզապես հուշում է պետք, որ դուք դեմ չեք միմյանց ճանաչելուն։ Ֆինանսներ. Այսօր լավ օրը ձկների համար գործարքներ կնքելու, նախագծերը հաստատելու և ապագայի համար գաղափարներ մշակելու համար։ Ձեր գործընկերները կձգտեն հաղորդակցություն հաստատել, իսկ ղեկավարները կարող են մտածել ձեզ բոնուս տալու մասին։ Դուք աշխատել եք արժանիորեն, և ձեր աշխատանքի համար բարձրացում է սպասվում ձեզ։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 16:00, իսկ գույնը նարնջագույնը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։